Ալթա արասամթորով որգանիզացիևիս ռոլիտ օնպլիկտիս ադրեղուլ պրևենցիաշի։ Համսադիտ խսեմ շջավով դնեն դղեզ կոալիցիիս կալի դամ շույդոված էուրել։ Շիխոդրաշի բոնացի լեովասի խերդակ Ալթա աթի օրգանիզացիա։ Դասավրել սակարթոլոց ռեգիոնեբիդան իմերետի, Սամագրելո, Գուրիա դա աջարը։ Իսինի երթոբլիոդմ շջելոդնեն արսեպուլի պրոբլեմը բիս գադաճրիս գզևզ է։ Շեխոդրազեն աչյունեբի իկնա վիդեո կոլաժի պրոյեկտիս շեսախեմ։ Եկսպերտեպ մարդիտ օնպլիկտիս թեմազես այնտերեսոդիս այուբրես։ Կայի մերդա ջրուպուրի մուշավովա դա դիսկուսի։ Ես արիս դամասրուլ է բելի էտապի, ձալիամ նիշնոլովանի պրոյեկտիսա, ռոմելից խործիել դեպա շվեդուրի սարտաշորիս օրգանիզացիս պխարդաճերիտ, կվինա ձիլ կվինա, կալեբի կալեբիստույս, դա մույի ազրեպս սազոգադոյպիս գայրթիան էպաս դա կաղակտի ուրեպաս կոնվլիկտեպիս ադրեուլի կապտխիլեպիս պրոցեսի։ Անդու խոտասմ թավերի միզենի է գամուվավլինոտ իս ձիրիթադի պրոբլեմեպի, իս ձիրիթադի գամուծոյովիտի սապտխեպի, ռոմելմած շեուծլի է սապտխե շեուկնես մշույի դոպաս։ Դա չվենի օրգանիզացիիս տույս ռոմելից մուշավ Սամեգրելոշի, դա խավս կոնվլիկտիս դազարարել բուլ բենեպիցիարեպտան գյղթեպա մուշավովա, մուշավովտ կոնվլիկտիս զոնաշի ասեղտուկատ, ծազգույս պիրա զոնաշի, ձալիան նիշնելովանի ամդ հեմազ է մուշավովա, ռոմելից շեմ ոգտավազա, ամը կոալիցիամ դա չվեն ծտիլոպտրոմ ակտի ուրա չավերթոտ, ամ պրոյեկտիս մարգլևշի գանվախործիել էտ շեխվեդրեպի, ռոգործա ինպորմացի, ասև է որգշոպի։ Սակարթոլո ուրի գաղին ուլի կոնվլիկտիս մատ արեբելի է, դա ձալիան նիշնոլովանի է, սորետ իմ թանամշրոնլով, ես ձալիան դիդի խնիստա, այսիտ սայմ ուդի պարտներով ադա թանամշրոնլով այլով այլով այլով, թղեսաց համպրոյեկտիս պարգլևշի ուագձել էպ մուշավաս, որգանիզացիա դա չենի կլուբի սոզախութի ախալ գազ